Սրբազանհայր երեկ Նիկոլ Փաշինյանը Սյունիքի մարզում էր ծավ, շուրնուխ, ներքին հանդ բնակավայրերում բնակիչների հետ հանդիպման էր գնացել գրեթե նման ասելիքով. Պատրաստվեք, հաջորդը ձեր տներն եմ հանձնելու։ Միջդեռ տեսանք նաև բնակիչների, քաղաքացիների ջերմեռանդ ընդունելությունը, գրկաբաց ընդունելությունը, լավ, էլ ինչ է հարկավոր, որ մեր ժողովուրդը հասկանա օրվա իշխանության օրակարգը հայի մասին չէ և հայի համար չէ։ Ես չեմ կարող ասել իրականում ինչ է տեղի ունեցել, մենք տեսնում ենք այն, ինչ տեսնում ենք, դուք տեսել եք ոսկեպարում այն, ինչ տեսել եք, ինչ ներկայացնում են, դա ենք տեսնում, բայց խորքային իմաստով ինչ է տեղի ունենում, մենք չգիտենք, հետևաբար ես չեմ կարող գնահատական տալ որևէ մեկին, բայց այն, որ սուտը դեռ շրջում է մեր երկրում, ծայրից ծայր, դա ակնհայտ է, ցանկապատի նկարներ ցույց տալով մարդկանց, ասելով, որ սա սահմանը, կապ չունի, թե ինչքան ենք հանձնում, դիմացը ոչ մի բան չստանալով, դա այդ ստի պատմությունն է, և շարունակվելու է սա, մշտապես շարունակվելու է, սուտ որևէ իրագործման ճանապարհին, սուտ արժեքային դաշտում, սուտ կյանքում, սուտ ամենտեղ, սուտը մշակույթը դարձել, մեր այս շարժման պայքարի առանցքը որն է եղել, ճշմարտությունը, ճշմարտության մասին խոսելը, և տեսնում ենք ինչ ահռելի ընդդիմություն կա իրենց կողմից, չէ, դրա մասին։ Ավելին, Սյունիքը մի քանի 100,000-անոց մարզ է, և մենք լավ գիտենք, թե ինչպես Սյունիքում այդ ժամանակ ընդդիմադիր հայացներ ունեցող համայնքի ղեկավարներ ընտրվեցին, նույնիսկ բռնաճնշումների տակ, և երեք էլ համենայն դեպս 50 հոգանոց խումբը, ես չեմ կարծում, որ մեր արժանապատիվ սյունեցիների մասին պատկեր էին ձևավորել, ավելին ասեմ, մենք ունենք նաև ծեծի ենթարկված սյունեցիներ այս ընթացքում, որոնք բժշկվում են հիվանդանոցներում և նրանք չեն լնդգծել այդ մասին։ Այցելել ենք բոլորին, էլ խոսել ենք բոլորի հետ էլ, բայց իմ ասելիքը այլ բան է, Սյուզի ջան, երբ ներկայացումը պատկեր, մենք միայն դա ենք տեսնում, իրականությունը չգիտենք ինչ, այսինքն այն սուտը, որ բոլոր կերպերով ներկայացումը, ուրեմն փոխանցումը այդ ճանապարով, հիմա մարդկանց մաղվածը մաղված չի, բայց այդ մարդու արածներն են սուտ, ներկայացումն է սուտ, խապեությունը, և դրա համար եմ ասում, երբ այս շարժումը սկսել է, մենք խոսել ենք ճշմարտության մասին, չէ, խոսել ենք ինքնամաքրվելու մասին, հաշտության մասին, և ակամայից տեսնում եք այդ ամբողջ, ինչ ասեմ, թույնը, ատելությունը, թշնամանքը, որովհետև իրենք դրա մեջ են գտնվում, դժվարը դրանից ազատվելը, և հետևաբար դա էլ դրվագներից մեկն է։ Արկիշտի Քարամյանի կառույցը քնչական կողմի տենք, քրեական գործեր է հարուցում շարժման անդամների նկատմամբ, կալանավորում, ձերբակալում, այդ թվում նաև, հա, ինչ-որ գումարներ բաժանելու մասին ռեպորտաժներ էին պատրաստել, ձայներ էին համադրել, ձեր կարծիքով ինչ նպատակ է հետապնդում այս ամենը։ Արգիշտի Քարամյանը և իր կառույցը մաս են կազմում այս հանցագործ իշխանության ամբողջ գործունեության, դժբախտաբար։ Ընդհանրապես իրավապահ համակարգը այսօր ծառայում է մեկ մարդու, եթե այդքան արդար են իրենք, այդ չափ արդար են, ոստիկանական բռնությունների հանդեպ ինչու որևէ ծպտուն չեն անում, թե ոստիկանության կանոնագրքում այդպես է գրված, գրված է, որ մարդկանց հայր, մայր, ընտանիք, ինչ ասես կհայոյեք, գրված է, որ երեխա կծեցեք, կանանց երեխաների վրա ռում կնետեք, այն էլ արգելված, գրված են դրանք, Արգիշտի Քյարամյանը, եթե արդար մարդը իր քննչական կոմիտեով, ուրեմն նաև դրա հետաքննությունը պետք է անի, բայց մենք այլևս տեսնում ենք, որ քաղաքացիները մեր երկրում որևէ կերպով իրավապահ համակարգի կողմից պաշտպանված չեն, և նրանք էլ ենթարկվում են մի մարդու քմաճուկի, ինչ հրամայում է, դա էլ անում են, այդ պահին խելքը ինչ փչեց, այդպես էլ երկիրը շարժվում է իրավապահ համակարգի կողմից, իրենք կարծում են, որ այս բռնաճնշումներով պիտի զսպեն ինչ-որ բան, սխալվում են, չարաչար, երեկ ես նորից հիվանդանոց եմ այցելել, հիվանդանոցներ,
Շուտով նաև մեր կալանքի տակ գտնվող տղաների ընտանիքներին պետք է այցելեմ։ Ոչ ոք ընկրկելու խնդիր չունի, ոչ ոք, նույնիսկ ինձ են թելադրում ու պարտադրում ասելով, որ հանկարծ որևէ կերպով չնահանջես, որովհետև այսպիսի բաներ եմ ես պատահել, ոչ, մենք գիտակցությամբ են գնացել և գիտակցությամբ էլ ապրում ենք և գիտենք ինչ ենք անում։